յուրաքանչյուր ոք ունի խաղաղ հավաքներ անցկացնելու իրավունք։ Մինչև 100 մասնակից ունեցող, ինչպես նաև շտապ և ինքնաբուխ հավաքներ անցկացնելու համար իրազեկում չի պահանջվում։ Սակայն ինքնաբուխ և շտապ հավաքները չեն կարող տևել 6 ժամից ավելի։ 100-ից ավելի մասնակից ունեցող հավաք անցկացնելու համար կազմակերպիչը գրավոր իրազեկում է լիազոր մարմնին, համայնքի ղեկավարին։ Իրազեկումը կարող է ներկայացվել հավաքի անցկացման օրվանից ոչ ուշ քան 7 օր և ոչ շուտ քան 30 օր առաջ։ Լիազոր մարմինը ընդունում է այն գիտություն, անհապաղ տեղեկացնելով դրա մասին կազմակերպիչներին և ոստիկանությանը։ Սակայն որոշ դեպքերում կարող է առաջարկել հավաքի անցկացման ժամանակին, վայրին կամ եղանակին վերաբերող պայմաններ, սահմանափակումներ։ Հավաքն արգելվում է, եթե կարոզվում է սահմանադրական կարգի բռնի տապալում, ատելություն, բռնություն կամ պատերազմ։ Եթե այն անցկացվելու է Հանրապետության նախագահի, ազգային ժողովի, կառավարության նստավայրերից, դատարաններից, քրեակատարողական հիմնարկներից, ատոմակայանից, գազի ստորգետնյա պահեստարաններից, օրբիտա 2 վերգետնյա արբանյակային կայանից, այնպիսի հեռավորության վրա, որի դեպքում այն սպառնում է դրանց բնականոն գործունեությանը, լիազոր մարմնի որոշումները կարող են բողոքարկվել դատարան։ Եթե հավաքն անցկացվում է առանց իրազեկման, ապա ոստիկանությունը պարտավոր է բարձրախոսով տեղեկացնել, որ մասնակիցները ենթակա են պատասխանատվության։ Սակայն, եթե հավաքը խաղաղ բնույթ ունի, ապա ոստիկանությունը պարտավոր է աջակցել հավաքին։ Ոստիկանությունը կարող է դադարեցնել հավաքը միայն այն դեպքում, եթե այլ կերպ հնարավոր չէ կանխել այլ անձանց սահմանադրական իրավունքների կամ հանրության շահերի անհամաչափ սահմանափակումը։ Հավաքի մասնակիցը պարտավոր է չկրել զենք, կատարել կարգ ու կանոնի պահպանման ցուցումները, հավաքը դադարեցվելու դեպքում անհապաղ հեռանալ հավաքի վայրից, չխոչընդոտել հավաքի անցկացման վայրում գտնվող կամ դրան հարող շենքերի ազատ մուտքն ու ելքը։ Խաղաղ հավաքների իրավունքը ժողովրդավար պետության կարևորագույն տարրերից մեկն է։